Դեկտեմբերի 2-ին Արավոտյան 7-ի սահմանում Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան զորամասերից մեկի պահպանության տեղամասում մահացու հրազենային վիրավորում էր ստացել զինծառայող Արթուր Աջամյանը, մեկ այլ զինծառայող Դավիթ Մելիքբեկյանն էլ վիրավորվել էր։ Դեկտեմբերի 4-ին մահացած զինծառայողի հարազատները բողոքի ակցիա են կազմակերպել ազգային ժողովի մոտ։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հետ հանդիպումից հետո ցուցարարները դադարեցրել էին բողոքի ակցիան։ Այսօր նորից են սկսել, այս անգամ կառավարության դիմաց։ Ցուցարարներն այս անգամ արդեն հանդիպում էին պահանջում վարչապետի հետ, մինչ կառավարությունից արձագանք ստանալն էլ հայտարարեցին փողոց փակելու մասին, ավելի ուշ փակեցին։ Մենք փողոց չենք փակում, մենք միշտ խոտով քայլում ենք։ Ճանապարհը բացեցին այն բանից հետո, երբ ցուցարարներից 3-ը հրավիրվեց վարչապետի հետ հանդիպման։ Արթուր Աջամյանի պապիկը նշեց, որ տղան բանակ է մեկնել, իր կամքով գրանցված չի եղել, բայց ծառայությունից էլ չի խուսափել։ Հիմա էլ դեպքից 26 օր անց ուզում են իմանալ, ինչ է իրականում եղել։ Փաշինյանը պատասխանեց, ողբերգական դեպք է տեղի ունեցել, քրեական գործ է հարուցված, հավելեց ամեն ինչ կանեն, որ օբյեկտիվ քննություն լինի։ Մեր տղային կարող ենք ետ վերադարձնել։ Չեն կարող, ինչ չեն։ Բայց այս դեպքեր, այս անում ենք, որ այս դեպքեր չկրկնվի։ Այդտենց դեպքերը մենք անում ենք, որ այդ որ ասում ենք, չկրկնվի, դուժվի, դուժվի։ Այո, դրա համար, որովհետև մեր երեխեքը շարունակում են քուչեքում գողական արժեքներով ապրել, արժանապատվության աղավաղված զգացում ունենալ, մարդու կյանքը չգնահատել։ Բա այդ որ փողոցներում բանում, այսպես ասած, գողականներին օրինակ ենք ցույց տալիս, որպես լավ օրինակ, բայց ու չենք մտածում այդ երեխեքի կյանքում դա ոնց է արտահայտվելու։ Մենք դրա համար ասում ենք, որ պետք է իրար նկատմամբ հարգանքով լինել։ Կարա պաշտպանության նախարարը գնա ամեն զինվորի կողքը կանգնի, կարա վարչապետը գնա ամեն զինվորի կողքը կանգնի, իրար ցուլությունից է կներեք ինձ։ Մահացած զինծառայողի հորեղբայրը նշեց, որ իրեն հանդիպել է պաշտպանության բանակի փոխգնդապետ և հայտնել, որ իրենց երեխան ինքնասպան է եղել։ Ասի ոնց պարոն փոխգնդապետ, ոնց է կատարել, ասից տեսա ձայնագրվել, ասից կամերաներ ունենք, տեսախցիկներ ունենք, տեսախցիկները ֆիքսել են։ Դրա համար էլ քրեական գործը ոչ թե բանավոր հայտարարություններով է գնում, քրեական գործը գնում է գրավոր փաստաթղթեր։ Վարչապետը նշեց նաև, որ շատ հանգամանքներ նախաքննության գաղտնիք է, այդ պատճառով էլ իրենց չեն հայտնում։ Ապա հանձնարարեց նախաքննության գաղտնիք չհանդիսացող ինֆորմացիայով տեղեկանք կազմել և հանձնել հարազատներին։ Մեզ կզանգեն, մեզ կասեն, մեզ գրավիրեն քննության մարմինները, կասեն, կտեղեկացնեն, և գիտեմ, որ ես համոզված եմ, գիտեմ, որ հարցին օբյեկտիվ լուծում է տալվում, որ հարցը օբյեկտիվ ձևով քննվելու է, որտեղ երկրի վարչապետը տեղյակ է։ Քննչական կոմիտեից տեղեկացան, արդյոք հարազատների հետ հանդիպել են քննիչները։ Արթուր Աջամյանի հարազատները 3 եղել են զինվորական քննչական գլխավոր մարտությունում, նշեմ, որ դեպքից հետո վարող իրականացնող մարմինը Աջամյանի հարազատներին պարբերաբար է հրավիրել քննչական կոմիտե, և գործի շրջանակներում առկա տեղեկատվությունը, որը չի պարունակում նախաքննական գաղտնիք, ներկայացվել է նրանց։ Հետևաբար նրանք գործընթացից շատ լավ տեղեկացված են։ Նաիրա Հարությունյանի խոսքով հարազատների վերջին հանդիպումը քննիչի հետ 3 է եղել։ Մուշեղի Սախանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։